Ողջույն, սիրելիներս։ Օրվա կարևոր ժամերն են եւ իհարկե մի փոքր օրվա կանխատեսում։ Հարգելի խոյեր, Լուսինը գտնվում է աղնավոր նշանում եւ այդ իսկ պատճառով դուք այսօր կունենաք բարձր տրամադրություն։ Եվ այդպիսին կմնաք ողջ օրվա ընթացքում։ Ովքեր աշխատում են, այսօր կարող են ձեզ ճանաչում շնորհել։ Քանի որ այս ընթացքում դուք աշխատել եք քրտնաջան եւ հետեւողական, դրա համար դուք արժանի եք դրան։ Եվ այլ բաների մասին անհանգստանալու փոխարեն զգացեք ձեր ձեռքբերումները։ Օրվա բարեհաջող գույնն է շագանակագույնը, եւ բարենպաստ ժամերն են ժամը 10-ից մինչեւ 11:30 րոպեն։ Հարգելի ցուլեր, դուք կարող եք այսօր շատ ոգեշնչվել եւ անել այն, ինչ ուրիշները կարող են անիրագործելի համարել, եւ դրանք իրականություն դարձնել։ Եվ ոչինչ չի կարող հանգարել ձեզ։ Միայն հարկավոր է, որ շատ ուշադիր մտածեք այդ ամենի շուրջ։ Եվ իհարկե, շրջապատի մարդիկ կարող են տպավորված լինել ձեր նվիրվածությամբ։ Եվ իհարկե, տեսլականով։ Եվ ոմանք կորոշեն գնալ ձեր հետքերով։ Ձեզ համար երջանիկ գույն է կարմիրը եւ բարենպաստ ժամերն են 13:00-ից մինչեւ 15:30 րոպեն։ Հարգելի եկվորյակներ, այսօր դուք կնկատեք, որ ձեր սոցիալական գործունեությունը սկսում է իսկապես վերել կապրել։ Ժամանակ կանցկացնեք եւ ձեր ընկերների հետ, եւ իհարկե ձեր սիրելիների հետ։ Դուք շատ եք աշխատել ձեր հարաբերությունները կառուցելու համար, եւ այժմ ձեզ մնում է միայն շարունակել նույն ուղղությամբ։ Ձեզ համար մանուշակագույնը օրվա երջանիկ գույնն է, եւ 14:20-ից մինչեւ 15:15 րոպե ընկած ժամանակահատվածը հաջողակ է ձեզ համար։ Հարգելի խեցգետիններ, այսօր կլինեք շատ զգացմունքային, եւ իհարկե դուք բարի եւ համակրելի եք։ Դուք գիտեք, թե մարդկանց ինչ է հարկավոր, նախքան նրանց հարցնելը։ Դուք անընդհատ որևէ բաներ եք փնտրում անցյալի վերաբերյալ եւ անընդհատ սովորում։ Դուք կարող եք հեշտությամբ կառավարել նույնիսկ ամենադժվար առաջադրանքը ձեր մտավոր եւ դրամաբանական դատողությունների շնորհիվ։ Ցավոք դուք չունեք այսօր ոչ ժամանակ, ոչ էլ երանգ, ինչ ցանկանաք այն էլ կարող եք գրել։ Հարգելի առյուծներ, դուք այսօր կարող եք մի փոքր գրգռված լինեք, բայց պետք է պահպանեք ձեր հանգստությունը եւ խուսափեք փոքր անախորժություններից։ Պետք է հասկանաք, որ այսօրվա խնդիրները ապագայում ձեզ համար հիանալի կլինեն։ Այսօր կարող եք գրել վարդագույն երանգը, եւ իհարկե բարենպաստ ժամերն են 18:15-ից մինչեւ 19:30 րոպեն։ Հարգելի կույսեր, այսօր դուք բավականին հանգիստ կլինեք եւ կանցկացնեք օրը ձեր ընտանիքի հետ միասին։ Եթե հանդիպեք ձեր ընկերների հետ, ապա իրենք բավականին ձեզ կաջակցեն։ Միգուցե եւ էմոցիոնալ աջակցություն ցուցաբերեն ձեզ։ Փորձեք ձեր ընկերների հետ ավելի ամրացնել ձեր կապը։ Եթե իրենց հետ խոսեք ավելի ազնիվ, ապա ավելի կամրանա ձեր կապը։ Այսօրվա ձեր հաջողակ երանգն է փիրուզագույնը, եւ կարեւոր առաջադրանքները, գործերը պետք է կատարեք ժամը 11-ից մինչեւ ժամը 13:00։ Հարգելի կշարքներ, այսօրը ձեզ համար առանձնահատուկ ուշագրավ կլինի։ Ձեր մտերիմները ձեզ հպարտություն եւ ուրախություն կպարգևեն, իսկ ընտանիքը կօգնի ձեզ հանգստանալ եւ թուլացնել ձեր զգոնությունը։ Այսօր դուք որևէ հիանալի լուր կստանաք, որը ձեզ կփոխանցի որևէ մեկը։ Ձեզ համար ամենաբարենպաստ ժամերն են ժամը 16:00-ից հետո։ Եվ իհարկե կարող եք գրել խաքի կանաչ, զեյթունի կանաչ երանգը։ Հարգելի կարիչներ, այսօր մի փոքր զգուշեղեք, քանի որ կարող է մի փոքր սառնություն լինել ձեր սիրելիի կողմից։ Նաև ուշադիր եղեք, որպիսի որոշ մարդկանց հետ վեճի մեջ չբռնկվեք։ Եթե զսպեք այսօր ձեր էմոցիաները, ապա ձեր խնդիրները կլուծվեն։ Այսօր ձեզ համար լավագույն երանգն է մանուշակագույնը,
Եվ իհարկե լավագույն ժամերն են 15:00-ից մինչև 17:00։ Հարգելի աղեղնավորներ, այսօր կարող եք զգալ ձեզ գերբեռնված և մի փոքր ծանրաբեռնված։ Առհասարակ շատ եք աշխատում։ Եվ հիմա որոշ փոփոխությունների սեզոն է, կարող եմ այդպես ասել, և կարող է դուք մի փոքր շփոթված լինեք։ Բայց իհարկե ձեր առջև կբացվեն նոր հնարավորություններ, կլայնվեն ձեր մտահորիզոնը։ Այսօր կարող եք անել ցանկացած գործ, բայց պետք է որոշ հատվածներում, որոշ տեղերում զսպեք ձեր եսը։ Այսօր խուսափեք կանաչ երանգից։ Եվ եթե որևէ մեկի հետ ցանկանում եք շփում ունենալ կամ հանդիպում, ապա լավ կլինի, որ դա անցկացնեք 13:00-ից մինչև 14:00։ Քանի որ օրվա ընթացքում դա ձեզ համար ամենահաջողակ պահն է։ Հարգելի աջակցություններ, ձեր պարտականությունները մի փոքր շատ են այսօր, և կարող եք ծանրաբեռնված զգալ ձեզ։ Փորձեք պահպանել բալանսը անձնական և մասնագիտական կյանքի միջև։ Կարող է հարկավոր լինել երկար ճանապարհորդության գնալ, բայց դուք չեք կարողանա դա անել, քանի որ բավականին շատ աշխատանքային պարտականություններ ունեք։ Դուք կարող եք առաջադիմել բոլոր ոլորտներում, նույնիսկ եթե չեք կարող հաղթել բոլորին։ Փորձեք հավասարակ շրջան մեջ պահել ձեր կյանքի բոլոր ոլորտները՝ ձեր աշխատանքը, ընտանիքը և ընկերներին։ Ցավոք ձեզ համար ևս չկա բարենպաստ և ժամանակ և երանգ, ինչ ցանկանում եք կարող եք գրել։ Հարգելի ջրհոսներ, այսօր դուք բավականին ժամանակ կանցկացնեք ձեր ընկերների հետ և բավարարված կզգաք ձեր աշխատանքի առաջընթացով։ Որոշ ջրհոսներ կարոտել են իրենց վաղուց կորցրած ընկերներին և կարող է ցանկանալ այսօր հանդիպել նրանց։ Ովքեր ամուսնացած են, ապա տանը կլինի բավականին հանգիստ և խաղաղ։ Այսօր կարող եք կրել սպիտակ երանգը, և ձեր համար բարենպաստ ժամերն են 16:00-ից մինչև 17:00։ Հարգելի ձկներ, այսօր դուք աշխատավայրում հայտնի կդառնաք ձեր քրտնաջան աշխատանքով և ջանքերով։ Ձեզ կարող են պարգևատրել, աշխատավարձը բարձրացնեն և հնարավոր է, որ առաջ խաղացում լինի աշխատանքի մեջ։ Կստանաք անսպասելի լավ լուր, ինչպես նաև հավանական է, որ գնաք գործուղման։ Ովքեր բիզնես ունեն, այսօր հնարավորություն կունենաք առաջ գնալու համար։ Կստանաք որևէ առավելություններ, այն ինչ որ ստանաք այսօր, դուք չեիք սպասում։ Այսօրվա ձեր երջանիկ գույն է և բարենպաստ բաց կապույտը։ Եվ 11-15-ից մինչև 13-15 րոպեն բավականին լավ բարենպաստ ժամանակ է որևէ առաջադրանքներ և գործողություններ անելու համար։ Եվ որևէ գործողություններ անելուց լավ արդյունքներ կստանաք։ Այսքան սիրելին ես ձեզ, մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։